Ποιος είναι το τάιτλ και το κατάστασε. Και το αλλιώς. Sono stato zitto, non mi sono fatto vedere. Sono andato a bank, ho fatto la funzione, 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 ho fatto la funzione. Երեսուն երեք տարի մենք ունեցել ենք մեր վաստակը, մեր նվաճումները, մեր գրանքի մեր պահերը, բայց չենք կարողացել գտնել այդ ազգային բանաձև պահին կարդ։ Անձնականը, հատվածականը, ուսակցականը, նախագահականը կերակայել է ազգային և պետականական։ Ինտեգրալություն, այսինքն անգերձություն և քաղաքացիականություն է շուտով։ 33 տարի է և մեր պատմությունը շարունակվում է այստեղ, ամփոփված են մեր հերոսները, նրանք ովքեր դվեցին իրենց կյանքը, իրենց ամեն ինչը, ոչ թե վասն ոչինչի, այլ իզուր դեղը, այլ նպատակի հայրենիքի համար։ Եվ դա մենք պիտի իմաստավորենք, մեզ փոխելով վերից վար, ձախից աջ իշխանությունից ընդդիմություն և կամ շարունակել այս հորձանուտի մեջ։ Խնորություն չէ, գաղտնիք չէ, բոլորիս մոտ գա այդ ցավը, այդ դենչանքը, որ մենք ապրենք իրապես իրավական, իրապես անգախ, ոչ թե հրեդորաբար իգնիշխան Հայաստանի Հանրապետությունը, այլ իրապես անանցնական, ամենապատկան Հայաստանի Հանրապետությունը։ Դա է մեր գործելու հրահանգը, այսօրվա իմաստը և մեր հնարավորություն, օրհնանքը, մեր սերունդի վերջի շանսը։